Ինչպես հայտնի է, Սուրմալու առևտրի կենտրոնի պայթյունի գործով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Անդրուլա թվականին հասած տեղեկությունների համաձայն այսօրերին նախաքննական մարմինը փնտրում է եւ ճշտում է առևտրի կենտրոնի տնտեսվարողների ինքնությունը, թե ովքեր են նրանք, որից հետո նրանց զգուշացնում է, որ առաջիկայում հրավիրվելու են հարցաքննության։ Ավելին, մեզ հասած տեղեկությունների համաձայն այսօրերին իրավապահները փորձում են պարզել, թե վերոնշյալ պահեստում որքան հրավար նյութեր են եղել, ով է կոնկրետ շենքի պատասխանատուն, արդյոք հրավար նյութերի դասավորվածությունը եղել է կանոնների պահպանման և նման օրինակ այլ հարցեր։ Հիշեցնենք, որ քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում հարուցվել է քրեական վարույթ։ Ձեռնարկվում են վարույթային և քնչական անետաձգելու մեծածավալ գործողություններ Սուրմալու առևտրի կենտրոնում տեղ ունեցած պայթյունի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Այս պարի դրությամբ տեղ ունեցած ողբերգական դեպքի մասով առայժմ մեղադրյալ չկա։ Նշենք, որ նախաքննական մարմինը հայտնել էր, որ հարցաքննվել են 2 տասնյակից ավելի քաղաքացիներ, նշանակվել են համապատասխան փորձաքննություններ. Thank you.